Կանցնենք մարզական նորություններին։ Միանգամից ուզում եմ Վարդան քեզ հարցնել, երեկոյան միջադեպը հայ եւ վրացի ֆուտբոլիստների միջև ինչով է ավարտել, ինչ է հետևել այդ ձեզ կրտոքին ավելի շուտ։ Նվեր այսօր Վրաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ներողություն է խնդրել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից Վրաստանի Լոկոմոտիվ մարզադաշտում երկու երկրների երիտասարդական հավաքականների հանդիպումից հետո տեղի ունեցած միջադեպի համար։ Խաղից հետո երկու թիմերի ղեկավարների եւ ոստիկանության միջամտության արդյունքում այդ վեճը տեսկրտուքի չի վերածվել եւ մեր ֆուտբոլիստներն ու մարզասերները անվտանգ դուրս են բերվել մարզադաշտից։ Սկսենք մշամարտից։ Հունարոմեական ոչի մշամարտի Հայաստանի հավաքականը Ռոման Ամոյանի բրոնզե եւ Յուրի Պատրիկեվի ու Արսեն Ջուլֆալակյանի արծաթե մեդալների շնորհիվ Մոսկվայում ավարտած աշխարհի առաջնության թիմային հաշվարկում 26 միավորով գրավել է 3-րդ տեղը։ Առաջին երկու տեղերը զբաղեցրել են Ռուսաստանի եւ Թուրքիայի հավաքականները։ Մշամարտի մեր բրոնզե հավաքականը գլխավոր մարզիչ Լևոն Ջուլֆալակյանի գլխավորությամբ այսօր վերադարձել է Երևան։ Զվարթնոց օդանավակայանում պատվիրակությանը դիմավորել են Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը, սպորտային գերատեսչության ղեկավարները, հարյուրավոր մարզասերներ։ Կարող ենք ոսկե մեդալ վերցնել, որ էլի մի քիչ ինչ-որ ինչ-ինչ պատճառներով չստացվեց, բայց դե հույսով ենք, որ ամեն քայլին արդեն նկատելի է, որ հասնում ենք արդեն ոսկուն։ Ջյուդոյի աստարվա աշխարհի առաջնությունը, որն այսօր մեկնարկել է Տոկիոյում, մասնակիցների թվով ռեկորդային է։ Ջյուդոյի հայրենիք է ժամանել 111 երկրների 845 մարզիկ, 541 տղամարդ, 304 կին, սակայն պետք է նշել, որ այդ ռեկորդն ունի հասարակ բացատրություն։ Առաջին անգամ աշխարհի առաջնությունում հավաքականներն իրավունք են ստացել ամեն քաշային կարգում երկու ներկայացուցիչ ունենալ։ Հայաստանը Տոկիոյում 4 պատվիրակ ունի։ Ճապոնացիները փոխել են նաև ավանդույթը, որի համաձայն ծրագիրը փակում էին ծանր քաշայինները, սակայն Տոկիոյի մեկնարկը բացառություն է, հենց ծանր քաշայիններն են առաջինը տատամի դուրս ելել, իսկ մրցումների վերջին օրը տեղի կունենա Գոտեմարտեր բացարձակ չեմպիոնի կոչման համար։ Այս անգամ մարզիկները երկու մեդալ նվաճելու հնարավորություն ունեն, բացարձակ կարգում քաշային սահմանափակումներ չեն լինի։ Հայաստանի Հանրության վարչապետի գավաթ 2010 ֆուտբոլային մրցաշարում այսօր կայացան առաջին տուրի մյուս հանդիպումները, նախորդին գրանցվել էին հետևյալ արդյունքները։ Պաշտպանության նախարարությունը 5-2 հաշվով առավելության էր ասել բնապահպանների նկատմամբ, էներգետիկները 6 անպատասխան գնդակ էին ուղարկել կառավարության թիմի դարպասը։ Էկոնոմիկայի նախարարություն, կենտրոնական բանկ մրցավեճում 5-1 հաշվով հաղթանակ տարան բանկիրները, կրթության գիտության նախարարության թիմը 7-0 հաշվով հաղթեց ֆինանսներին, իսկ դատախազության աշխատակիցները 2-0 հաշվով արտակարգ իրավիճակին։ Ամենախոշոր հաշիվը 9-0 գրանցվեց Սփյուռք կադաստր խաղում, հաղթանակ տարան կադաստրի թիմ ֆուտբոլիստները։ Աշտարակի քաղաքային մարզադաշտում այսօր կիսադատարկ տրիբունաներում ամենաակտիվը կանանց այս փոքրատիվ խումբն էր, որ արևի ճառագայթների տակ նստած ոգևորում էին իրենց գոհեգաներին։ Աշտարակի բուժաշխատողներն են, որոնք իրենց նախարարի հետ առողջապահության թիմին էին ոգևորում։ Սուհատուկ եկել ենք աշտարակ, որպեսզի ներկայանենք մեկնարկային խաղին մեր առողջապահության նախարարության և ոլորտի թիմի, և ասեմ, որ իրոք, որ կտրվեցինք ամեն ինչից, այնպիսի զգացմունքներ, այնպիսի ուրախություն, եկել ենք երկրպակենք մեր թիմին, որպեսզի նրանք հաղթեն, և առաջի խաղակեսում, ինչպես տեսաք, գեղեցիկ գոլ խփեցին, այնպիսի զգացմունքը ուզում ենք մտնենք, դաշտենք մեր տեղականներով, որպեսզի մենք կարողանանք աջակից լինենք, և գտնենք, որ հավաքած մրցաշարը և նման մրցաշարները ինչքան շատ լինեն, այնքան ավելի լավ կլինի, և գուցե մեր սպորտի զարգացման համար էլ, և ես ցանկանում եմ մեզ և մեր թիմին առաջարկել, որպես նրանք կարողանան հաղթել վարչապետի ուրեմն այս մրցաշարին։ Սոցապ նախարարության հետ հանդիպումը բժիշկները հաղթել են 2-0 հաշվով։ Նշենք, որ պետական գերատեսչությունների աշխատակիցների հայտացուցակում ոչ մի նախարարի անուն գրանցված չէ, իսկ 3-4 փոխ նախարարներ այնուամենայնիվ խաղադաշտ դուրս կգան ու կմասնակցեն մրցաշարին։ FIFA-ի նախագահ Ձեբ Բլատերը նշել է, որ առաջիկայում ոսկե գոլի կանոնը կարող է կրկին ուժի մեջ մտնել, ինչպես նաև չի բացառել, որ կարող է չեղյալ համարվել լրացուցիչ ժամանակի ավելացումը ոչ ոքիի դեպքում։ 2010 թվականի աշխարհի առաջնության խմբային փուլի առաջին հանդիպումներում մենք տեսանք, թե ինչպես էին թիմերը դուրս գալիս դաշտ չպարտվելու և ոչ ոքին պահպանելու նպատակով։ Բացի դրանից, մենք կքննարկենք լրացուցիչ ժամանակի փոփոխման հարցը։ Մենք շատ հաճախ տեսնում ենք, թե ինչպես են թիմերը ավելացած ժամանակ ավելի պաշտպանողական ֆուտբոլ խաղում, ճանալով ամեն կերպ խուսափել գոլից։ Այս ամենից խուսափելու նպատակով մենք կարող ենք 11 մետրանոցների սերիա մցնել անմիջապես հիմնական ժամանակի ավարտից հետո կամ վերականգնել ոսկե գնդակի կանոնը։ Բլատերի խոսքերն է մեջբերել FIFA-ի պաշտոնական կայքը։